12 տարի առաջ ծանոթացել եմ ոմն Արմեն Աթոյանի հետ, որը այդ ժամանակ աշխատում էր ոստիկանության բաժանմունքում, կոնկրետ չեմ կարող ասել ինչ պաշտոնի էր։ Սկզբից կարծես թե նորմալ էր, ընկերական հարաբերություններ, հետո դրանք փոխվեցին անձնական։ Հետո Արմենը սկսեց ինձ այլ կերպ իրավիճակը ներկայացնել, որ ինքը իր կնոջ հետ երջանիկ չի, ինձ հետ ավելի լավ բաժանվի, ինձ հետ ընտանիք կազմի։ Դե յուրաքանչյուր միայնակ կնոջ դա հարմար տարբերակ էր, բնական է։ Ես էլ սիրահարվեցի, հավատացի իր խոսքերին։ Հետո ինչ-որ ձգձգվեց իր ամուսնալուծության հարցը, ինչ-որ պատճառաբանություններ էր գտնում, հայրը մահացավ, դրանից հետո ֆինանսական խնդիրներ։ Հետո ինքը տենց էր ներկայացնում, որ իր կինը համաձայն չի, ու տենց ժամանակ ձգվեց, դառան տարիներ, քանի անգամ փորձել եմ հարաբերություններս խզեմ, բայց արդեն սկսեցի բռնության ենթարկվել, ինքը ինձ շատ անգամ ծեցի ենթարկեց, ցենց ասեմ։ Ես լռում էի թե ամոթից, թե վախի զգացումից, ես միայնակ էի, եղբայր, հայր չունեի, ապրում էի աղջիկ երեխայիս հետ։ Մի խոսքով տարա, տարիներ շարունակ տարա իր այդ բռնությունները, բայց մի օր ինքը արդեն ուրիշ բան ինձ ասեց, ես այդ մտքից սարսափեցի, որ եթե ինքը ինձ հետ, ես փորձեմ իր այդ կապերս խզեմ, ինքը իմ աղջկա հետ սեռական հարաբերություն կունենա, աղջիկս արդեն մոտավոր 10-12 տարեկան էր։ Այդ ժամանակ արդեն ես առաջ անգամ դիմեցի ոստիկանություն։ Քանի որ ինքը ոստիկան էր, իր կոլեգաները ամեն անգամ տենց փորձում էին հարթ էին։ Քանի անգամ եմ ծեցված, արյունով դեմքով մտել բաժին, ընկերներն ասել են, պետք չի գրել, մենք իրան ինչ պետք է կհասկացնենք, հետո դու ինչ ես թշնամի հետ գցում, էլի քեզ իրան ֆյորանը չեն դատելու, բայց նրանից հետո կարող ենք իսկապես ավելի վատ քայլերի գնալ։ Այն խոսքով, բանավոր բողոքներ չափից շատ են եղել, ահազանգեր, որ գիշերվա ժամերին դուրս ջարդում էր, հարևաններն է վախից, որ իրանք, հարևաններն են մտածելով, որ ինքը ոստիկանա, իրանց համար վատ կլինի, ոչ մի անգամ ասենք չեն զանգել, ասեն, որ գիշերվա ժամերին մեր հանգիստը խանգարում է ինքը։ Նաև ասեմ, որ ինքը պատուհանով իմ բնակարան բազմիցս անգամ մտել, վնասա տվել, հագուստս էր վառել, այդ պլիտաներ մի անգամ միացրած թողել, երևի մտածել այդ ձևով հրթայ բռնկվի, բայց դե քույրս շուտ մտել էր, տուն տեսել էր, անջատել էր։ Հետո քրոջս լիազորակ էր տվեցի, որ կարողանա այն բնակարանը վաճառի, որ ես մի ուրիշ քաղաքում բնակարան գնեմ, միգուցե կարողանամ իրանից հեռու ապրեմ, էլի։ Բնակարանս վաճառվեց ասույն թվականի սեպտեմբերի 28-ին, վերջնական հիպոտեկային վարկով են գնում էր բնակարանը, 28-ին վերջնական առուվաճառքի արդեն գործարքը եղավ, 20-30-ի առավոտյան զանգարեցին իմ ծանոթներից մեկը, ասեց ծարսն է բնակարանը վառվում, դու որտեղ ես։ Հասկացա արդեն ինչա կատարվել, ով արել, ինքը այդ ընթացքում մտել է բնակարան, տեսել գույքիս մի մասը չկա, հասկացել է, որ էլ ինձ չի գտնելու, գումարներ էլ չի կարենալու, ինձանից էլ պոկի։ Մի խոսքով, բնակարան արդեն վաճառված, ինքը հրդեհել էր փաստորեն։ Ես կրեցի ֆինանսական մեծ վնաս, հետո հանցագործը փաստորեն չի պատժվելու, դա երկրորդը և երրորդ ամենամեծ վտանգը, իմ կյանքին վտանգ է սպառնում, ես գիտեմ դա, ինքը նորից կվերադառնա, իմ կյանքը նորից դժոխ կդարձնի։ Ես ոստիկանությունում բազմիցս այդ մասին ասել եմ, բայց կարծես թե մատերի արանքով են նայում այդ ամեն ինչին։ Չնայած նրան, որ արդեն 12 տարի կարելի ասել իմ կյանքը դժողքի նման ա եղել և դրան գումարած ես կրել եմ ֆինանսական մեծ կորուստ, ես հիմա ոստիկաններին ասում եմ, իմ քննիչին էլ բազմիցս ասել եմ, որ արդեն իմ կյանքին ա վտանգ սպառնում, այդ մարդը հիմա փախուստի մեջ ա, բայց դա այնքան ժամանակ կտևա, մինչև որ գործը կասեցվի, ինքը նորից կվերադառնա։ Ու այդ ժամանակ արդեն ես չգիտեմ, միգուցե արդեն ինքն ինձ վնաս տա, բնականս վառելս, դուք ասեմ երևի թե ես մնացի թիրախում իրա։ Իմ քնիչը զարմացած հայացքով նայում է, ասում է, ինչ անեմ, ես իրան որտեղից գտնեմ, կամ քո խոսքերի հիման վրա ես ինչ անեմ, իրան ձարփակալեմ։
Հալա ո՞նց անենք։ Թողանք այդ մարդը նորից հետ գա շարունակի, ու նաև ասեմ, որ ինքը մենակ իմ բողոքը, չէ, ինքը բազմաթիվ իր ադեմ բողոքներ կան, ու ինքը ոստիկանության այդ աշխատելու ընթացքում էլ շատ-շատ մարդ կան ցա ծեծել, շատ բողոքներ են եղել։ Սրանից գրեթե 3-4 ամիս առաջ բուժքրոջ շտապօգնության էլի բռնության է ենթարկել, չգիտեմ, այդ մի գործը ոնց ծածկաթմփոց արեցին, նյութերը կան, դաժե հեռուստացույցով ցույց են տվել, որ քաղաքացին բուժքրոջ շտապօգնության բուժքրոջը հարվածել է։ Շատ-շատ նմանատիպ բողոքներ կան, այնպես է, որ այդ բռնություն մենակ իմ նկատմամբ չի ինքը գործադրել, ու չգիտես ոնց միշտ ինքը մարսել այդ ամեն ինչ, ու ոստիկանությունը դա այդ ամեն ինչին մատերի արանք վանայում, քանի որ ինքն էլ ասում են, դե ինքն էլ 18 տարի ոստիկան է, ինքը կարողանում է ամեն ինչ նենց անի, որ իր ադեն ոչինչ չլինի, իրանք դրանով էլ են իրանց աշխատանքը արդարացնում, իրանց անգործությունը, սենց ասեմ։